Մեր Տեր Հիսուս Քրիստոսի անունով ողջունում ենք ձեզ սիրելիներ եւ այսօր դարձյալ Աստծո փառք ենք տալիս, որ մի անգամ եւս առիթ ունենք Տիրոջ խոսքի առջև ներկայանալու, իր ներկայության մեջ գալու եւ մեր պաշտամունքը, փառաբանությունը բարձրացնելու Աստծուն, նայելու նրա խոսքին եւ նրա պատվական խոսքից մեր հոգեվոր եւ առօրյա կյանքի համար օգտաշատ օրհնապեր դասեր եւ կահավորումներ ստանանք։ Եկեք միասնաբար բանանք Աստծո խոսքը Մատթեոսի 15-րդ գլխին, պիտի կարդամ 29-րդ համարից սկսյալ մինչև 39-րդ համարը։ Մատթեոս 15, 29-ից սկսյալ։ Այսպես են կարդում Տիրոջ պատվական խոսքը։ Եվ Հիսուսը այնտեղից գնալով Գալիլեայի ծովի մոտ եկավ, եւ վեր ելավ Սարը այնտեղ նստեց։ Եվ շատ ժողովուրդներ եկան նրա մոտ, որ իրենց հետ ունեին կաղեր, կույրեր, համրեր, հաշմանդամներ եւ ուրիշ շատեր, եւ նրանց գցեցին Հիսուսի ոտները։ Եվ նա նրանց բժշկեց։ Մինչև որ ժողովուրդները զարմանում էին, տեսնելով համրերին խոսելիս, հաշմանդամներին առողջ, կաղերին գնալիս եւ կույրերին տեսնելիս, եւ փառավորեցին Իսրայելի Աստծուն։ Եվ Հիսուսը իր աշակերտները մոտը կանչելով ասեց. «Գութս շարժվում է այս ժողովրդի վրա, որովհետև արդեն 3 օր է իմ մոտս են եւ բան չունին որ ուտեն, եւ նրանց չեմ ուզում սոված ճանապարհ գցել, միգուցե նվաղեն ճանապարհումը»։ Եվ նրա աշակերտները նրան ասեցին. «Որտեղից է մեզ այս անապատումը այնչափ հաց, որ այդքան ժողովուրդը կշտացնենք»։ Եվ Հիսուսը նրանց ասեց. «Քանի հաց ունիք»։ Նրանք էլ ասեցին 7, եւ մի քանի փոքր ձկներ։ Եվ նա հրամայեց ժողովրդին, որ գետնի վրա նստեն, եւ այն 7 հացը եւ ձկներն առավ, գոհացավ, կտրեց եւ իր աշակերտներին տվավ, եւ աշակերտները ժողովրդին։ Եվ ամենքը կերան եւ կշտացան, եւ կտորների ավելացածը 7 զամբյուղ լիքը վեր առան։ Եվ ուտողները 4000 մարդիկ էին կանացից եւ երեխաներից ջոկ։ Եվ ժողովուրդներն արձակելուց հետո մտավ նավը եւ եկավ Մագդաղեի սահմանները։ Տեր օրհնիր խոսքը յուրաքանչյուրիս հոգուն սրտին ու կյանքի համար։ Աղոթենք։ Երկնավոր Հայր, քեզի սրտի խորքից փառք ենք տալիս քո պատվական անխարդախ անսխալ ու չսխալեցնող ներշնչյալ աստվածային խոսքիդ համար, զորեղ խոսքիդ համար, կենտանի խոսքիդ համար, փրկող խոսքիդ համար, բավարար խոսքիդ համար, ով Տեր փառք, պատիվ, զորություն, քո երրակ ու մի անվանդ, ով Հայր հիմա գալիս են քո ներկայության մեջ, քո Սուրբ Հոգի Աստծուց հեղինակված խոսքի ճշմարտությունները պեղելու, մեր Տեր Հիսուս Քրիստոսի անունով եւ նրա արժանիքով ներկայանում ենք եւ խնդրում ենք քեզանից, ով Տեր, որ մեր մտքերը բանաս, մեր մեղքերը ներես, մեր սխալները մեզ չհամարես, ով Տեր, խնդրում ենք, որ դարձյալ մեր ոտները լվաս սեղան չնստած, որպեսզի մենք սուրբ ձեռքերով եւ ճշմարիտ հոգով բարձրանանք քո սեղանիդ եւ այնտեղ համտեսենք այս բոլոր ճշմարտությունները, այս կյանքի հացը, որ դու մեզ համար պահել ես այսօրվա դասերով։ Ով Տեր, խնդրում ենք օրհնապեր անես խոսքդ յուրաքանչյուրիս համար, կիրառես նրանց մեր կյանքերի մեջ եւ շնորհք անես, որ մենք կարողանանք դրանց գործադրելով քեզ համար փառք բերող զավակներ լինենք։ Օրհնես մեր պահը եւ դու օրհնապեր լինես մեր կյանքերի մեջ։ Հիսուսի անունով ենք խնդրում։ Ամեն։ Սիրելիներ, բնական համարներից վերցված այսօր մեր քարոզի խորագիրն է Տիրոջ ոտքերի մոտ։ Տիրոջ շնորհքով նպատակս է մեր ուշադրությունը ուղղել դեպի Տեր Հիսուսին եւ նրան տեսնել մեր հոգու եւ կյանքի բարօրության որպես ակն եւ աղբյուրը։ Աստծո խոսքին հենված փափակս է Տեր Հիսուսին ներկայացնել որպես հոգևոր փրկության, մեղքի գերությունից մնայուն ազատության, իսկական օրհնության եւ անխախտելի ցնծության, թե հավիտենական կյանքի եւ թե երկրավոր կյանքի ճշմարիտ խաղաղության միակ ճանապարհը, միակ միջոցը, միակ ձևը, միակ դուռը եւ մեզ համար մեր կյանքի օրինակը։ Դրա համար առաջնորդվեցի խոսել այս համարների հիման վրա թե
ինչպիսի բաներ կան Հիսուսի ոտների մոտ։ Ինչը տեղի ունենում, երբ մենք գալիս ու ընկնում ենք Հիսուսի ոտների առաջին։ Աստվածաշնչից ինչ ենք սովորում Հիսուսի ոտների մոտ գցվելուց։ Մեր բնական համարներին նայելով, Հիսուսի ոտների մոտ ընկնելուց կարելի է գոնե 3 հետևյալ ճշմարտություններին անդրադառնալ եւ դրանցից պիտանի եւ հիանալի հոգեվոր դասեր քաղել։ Առաջին կետում տեսնում ենք, թե այստեղ անթարմանելի տառապյալներն են գցվում Հիսուսի ոտների մոտ։ Այնտեղ Հիսուսից բուժում եւ ազատում են ստանում։ Սա թեպետ սա մի շատ սրտաճմլիկ տեսարան է, բայց եւ այնպես։ Դա չափազանց քաջալերական, հուսադրիչ եւ խրախուսիչ մի դրություն է։ Նայեցեք 29-րդ համարին։ Այնտեղ կարդում ենք, թե երբ որ Տեր Հիսուս Սիդոնի եւ Տիրոսի շրջաններից դեպի իր բնակավար Գալիլեան վերադարձավ, նա Գալիլեայի ծովեզերքից քայլելով, այնտեղ ծովափում գտնվող բարձրունքների վրա բարձրացավ եւ ասում է սարի վրա նստեց։ Վստահ եմ, որ Տերը իր ստեղծած ծովին բարձր տեղից նայելով շատ էր հավանում ու ծովափային այդ գեղեցիկ տեսարանն էր վայելում։ Նկատի առնենք, որ նա որևէ մեկին իր վերադարձը չհայտարարեց։ Նա առաջուց իրենից առջև գնացող որևէ մունետիկ գնալ չտվավ, թե ահա եկել եմ, նրանք, որոնք ուզում են բժշկվել, թող իմ մոտ հավաքվեն, այդպիսի ոչ հայտարարություն արավ, ոչ էլ որևէ կերպով ձայնակցություն քաղաքի մեջ պտտեցրեց։ Նա որևէ բժշկության ժողովի հայտագրներ չտպեց, հայտարարություններ չկատարեց, այլ կարդում ենք պարզապես Գալիլեայի ծովի մոտ եկավ, վեր ելավ սարը ու այնտեղ նստեց։ Որպես նախապան, ուզում եմ մեր ուշադրությունը մեր Տիրոջ Հիսուսի հիանալի, օրինակելի, գեղեցիկ եւ խորապես ազդեցիկ խոնարհության եւ նրա հեզությանը ուղղել։ Տիրոջ համբավը տարածվում էր նրա ծառայանվեր կյանքի ու ինքնազոհ արարքների հիման վրա։ Նրա մեծությունն ու վեհությունը գտնվում էր նրա խոնարհության եւ հեզության մեջ։ Դրա համար էլ 30-րդ համարում կարդում ենք, թե եւ շատ ժողովուրդներ եկան նրա մոտ։ Մարդիկ Հիսուսին միայն նշмарելով արդեն իսկ գիտեին, թե նա ինչպիսի անձնավորություն է, ու թե նա ով էր եւ ինչ էին կարող նրանք ակնկալել նրանից։ Նրանք Հիսուսին նայելով նրա մեջ Աստծուց ուղարկված ազատարարն էին տեսնում, թեպետ նրանցից շատեր միմիայն նրան որպես իրենց երկրավոր եւ մարմնավոր փրկարարն էին նկատում, բայց եւ այնպես Հիսուս ժողովրդի մեջ ճանաչվել էր որպես ժողովրդի ցավերին հասնող, ժողովրդին իրենց տառապյալ վիճակից ազատող, մարդկանց իրենց անհնար կացություններից փրկող մի բարերար անձ, որ ոչ նրանցից դրամ էր պահանջում, ոչ նվիրատվություն էր հավաքում, այլ ընդհակառակը նա նրանց թե բժշկում էր, թե ազատագրում էր եւ հետո էլ նրանց հաց ու կերակուր էր տալիս ու նրանց սովն ու քաղցն էր անցկացնում։ Ով պիտի չուզեր այսպիսի մի հրաշագործի մոտ գնալ, ով պիտի մերժեր այսպիսի մի բարերարի դիմելուց։ Դրա համար էլ կարդում ենք, թե շատ ժողովուրդներ նրա մոտ եկան։ Նաև կարդում ենք, թե այս մեծ բազմությունն ու ամփոխը իրենց հետ ունեին կաղեր, կույրեր, համրեր, հաշմանդամներ եւ ուրիշ շատեր։ Եվ ասում է Աստծո խոսքը, նրանց գցեցին Հիսուսի ոտները եւ Տերը նրանց բժշկեց։ Ահա այստեղ տեսնում ենք, որ այս ամփոխի մեջ գտնվողները ամեն մեկը իր հետ ունի մի անհնարին պարագայի մատնված կացություն, մի ստրկության ենթակա դարձած բան, մի գերության մեջ շղթայված պարագա։ Նրանք իրենց հետ ունեին ամեն տեսակ տառապյալ մարդիկ, զանազան դժվարություններով,
տարբեր անկարողություններով, տեսակ տանջանքներով, կերպ բռնված ցավերով ու չարչարանքներով։ Կույրը դատապարտված էր շարունակական անվերջանալի խավարին։ Կաղը զգետնված էր ու չէր կարողանում քայլեր։ Հաշմանդամը բոլորովին թուլացած մարմնով գետնի վրա քաշ գալու էր գերիվարվել ու մշտապես կապված ու լռած խուլ ու համր տառապյալների ականջներն ու լեզուները միշտ լռած էին ու սուս էին։ Այսպիսին էր իրենց ողջ կյանքում, իրենց տառապանքի գերիները եւ կապվածներն էին ու նրանց համար մարդկային միջոցներով այդ վիճակներից ազատվելը, իրենց անկարողությունից փրկվելը բացարձակապես անհնար էր։ Բայց նրանց սիրելիներն ու հարազատները լսել էին Հիսուսի մասին։ Տեսել էին նրա կատարած հրաշքների արդյունքը ու թեպետ անհնարության էին մատնված, բայց եւ այնպես իրենց միակ հույսը հրաշարար Հիսուսի վրա դրած կարդում ենք, որ իրենց հետ բերել էին տեսակ հիվանդներին եւ շատ ուրիշ տանջանքներով տառապյալներին եւ ասում է Հիսուսի ոտներին գցեցին։ Այստեղ երբ գցեցին բառն ենք կարդում, ենթահողը նկատի առնելով միանգամից այս բառը իր մեջ շատ խոր եւ տպավորիչ իմաստ է ստանում։ Գցել բայը բնագրի մեջ եւ նաեւ ինչպես հայերենով ցույց է տալիս, որ Հիսուսի մոտ եկողները իրենց ուսերի վրա մեծ ու ծանր բեռ ունեին եւ այդ բեռը կրելով եկան հասան Հիսուսի մոտ եւ վերջապես Հիսուսի մոտ հասնելով, որ նա բարձրունքի վրա նստած էր, հազիվ իրենց ուսերից իրենց կաղ, կույր, հաշմանդամ, խուլ, համր, մունջ եւ շատ ուրիշ տառապյալներին նրա արջևը գետին թավալեցին, գետին գցեցին։ Նրանք այն իրենց տառապյալներին շալակելուց հոգնել էին։ Նրանց տառապանքից իրենք էլ չարչարվում էին։ Նրանց անկարողությունից իրենք էլ թուլացել էին։ Եվ դրա համար հենց որ հասան Հիսուսի մոտ, իրենց հիվանդներին Հիսուսի ոտների տակ գցեցին։ Նաև գցեցին բայը ցույց է տալիս, թե նրանք այս հիվանդների բժշկության համար ուրիշ հույս, ուրիշ կերպ, ուրիշ ձև չունեին։ Ու նրանց ապաքինման համար Հիսուսից ջոկ, ուրիշ գնալու տեղ չունեին։ Գցեցին նշանակում է, թե այս մարդիկ իրենց տառապյալների ազատության եւ բուժման համար իրենց մարդկային ամեն ուրիշ միջոցներից վազ էին անցել ու որպես վերջին կայան, որպես միակ ապաստան, որպես միայնակ միջոց իրենց ցավագարներին եւ տառապյալներին լիովին, ամբողջովին կատարելապես Հիսուսին հանձնեցին եւ նրա ոտների մոտ գցեցին։ Նաեւ գցեցին ցույց է տալիս, որ այս ժողովուրդը իրենց ուսերին եւ իրենց հետ բերած տառապյալներին Հիսուսի մոտ գետին փռեցին։ Սա Հիսուսի նկատմամբ այդ ամփոխի բացարձակ խոնարհությունը եւ հեզությունն է ցույց տալիս։ Սա այն մարդկանց խորին երկյուղացությունը եւ Աստծո ողորմության փարելն է ցույց տալիս։ Հիմա հարց տամ քեզ. երբ էր վերջի անգամ, երբ դու էլ քեզ անհնար եղող պարագայի հանդիպած, քո դժվարությունը, քո անհնարությունը, քո ցավը, քո տառապանքը, քո խնդրվածքը, քո աղերսը Հիսուսի ոտերի առաջին գցեցիր։ Հաճախ հավատացյալներս մեր դժվարություններն ու կյանքի բեռները, մեզ դիմագրավող դժվար եւ դժնդակ պարագաները մեր ուսերին շալակած գնում ենք Հիսուսի մոտ ու այնտեղ դրանց մեր ուսին բռնած, դրանց ծանրության տակ կքալով
աղոթում ենք, որ Աստված մեզ ազատի։ Մինչ այդ մենք կարող ենք դա Հիսուսի ոտերին գցել, գետին հավասար անել, գետինը փռել, Հիսուսին նվիրել, լիովին Տիրոջ հանձնել։ Այնտեղ մենք չենք անդրադառնում, որ մենք մեր ուսի բեռը Հիսուսի ոտների մոտ պիտի գցենք։ Դրան Հիսուսի հզոր աստվածային ամենազորության առաջին պետք է գետին փռենք։ Դրան նրա ամենակարող եւ գերիշխան տիրապետության լիովին պիտի հանձնենք։ Չէ՞ որ այդպիսի վիճակով մենք Սուրբ Հոգուց վերածնված եկանք Հիսուսի մոտ, որ նա մեզ մեղքերից ների։ Չէ՞ որ երբ մենք Սուրբ Հոգուց վերածնվելով տեսնանք մեր մեղքի հանցապարտությունը, անդրադառնալով մեր հավիտենական դատապարտության, մեր ամբողջ մեղքի հանցապարտությունը փռեցինք նրա առաջին, մեր հանցավոր լինելը այնտեղ գետնի հավասար խոնարհված ընդունեցինք, խոստովանեցինք, զղջացինք։ Չէ՞ որ մենք մեր փրկության համար ու մեղքի գերությունից ազատվելու համար Հիսուսին ու միմիայն Հիսուսին հենվեցինք, միմիայն Քրիստոսին հավատացինք, միմիայն ու լիովին նրա ապրած ուղարար կյանքին եւ նրա փոխանորդական մահին ու հրաշալի հարությանը հենեցինք։ Չէ՞ որ մենք ամենայն խոնարհությամբ եւ սրտի հեզությամբ մոտեցանք ու մեր անձերը Հիսուսի ոտների մոտ գետին գցեցինք։ Այո, մենք այդպես Հիսուսի ոտների մոտ գցվելով փրկվեցինք ու հիմա էլ մեր սրբագործության կյանքի ընթացքում դարձյալ մեր կատարած գիտակից կամ անգիտակից առօրյայի մեղքերից, առօրյայի աննազանդություններից, առօրյայի տառապանքներից, ամենօրյա կյանքի դժվարություններից ազատվելու համար նույնպես Հիսուսի ոտների մոտ գցվելու ենք։ Կարդում ենք, թե Հիսուս այն բոլոր իր ոտների մոտ գցվածներին բժշկեց։ Տերը այս արարքով կատարեց այնինչ, որ Սաղմոս 2-ն շատ դարեր առաջ նրա մասին էր մարգարեացել։ Սաղմոս 146:7-ի մեջ այսպես է գրում Հակոբի Յահվե Աստծո մասին ու ասում է, թե նա իրավունք է անում զրկվածներին, հաց է տալիս սովածներին, Տերը արձակում է կապվածներին, Տերը բանում է կույրերի աչքերը, Տերը կանգնեցնում է ընկածներին, Տերը սիրում է ուղարարներին, Տերը պահում է պանթուղթներին, նա ընդունում է որբերին ու որբևայրիներին, բայց ամպարիշտի ճանապարհները ծռեցնում է, Տերն է ծռեցնում։ Սիրելի հավատացյալ եղբայրս ու քույրս, ինչպիսի պարագայի մեջ ես բռնվել դու այսօր, արդյոք տեսության կարոտ ես, ինչպիսի կացության մեջ հաշմանդապի պես անկարող ու անճար ես մնացել, ինչպիսի դրության առաջին դու քեզ համր ու մունջ կամ խուլ ես զգում, բեր այդ քո հիվանդ, կույր, անճար, անհնար, դժվար, տառապալի ու նույնիսկ մեղսալի աննազանդ վիճակներդ Հիսուսի ոտների մոտ, այնտեղ այդ ցավը, այդ մեղքը, այդ հանցանքը, այդ դատապարտությունը, այդ անհնար կացությունը Հիսուսի ոտերի առաջին գցիր, խոնարհությամբ դրան գետնի վրա, այն բարձրանիստ քահանիստի առջև փռիր գետնի վրա, նրա պատվանդանի մոտ դիր, լիովին նվիրիր նրան, լիովին նրան վստահիր, լիովին քո ամբողջ այդ պարագատ հանձնիր Տիրոջ, ցավդ, մտահոգություններդ կատարելապես Հիսուսի ոտների մոտ բեր։ Իսկ եթե տակավին հոգևորապես փրկված չես, տես, դու հոգևորապես փրկվելու կարիք ունես, որովհետև Աստվածաշունչն ասում է, թե դու քո ծնված օրից մեղքի գերի ես ծնվել, դու մեղքից ուրիշ բան չես կարող անել, ինչ էլ որ անես, որևէ բարեգործություն էլ որ անես, մարմինդ այրվելու էլ որ տաս, տակավին քո բոլոր արարքներդ անկարող են քեզ Աստծո առջև արդարացնել, երկնքի ճամփորդ դարձնել։
Դու որպես մեղավոր ի ծնե Աստծո խոսքն ասում է թե բոլոր մարդիկն այդպես են եւ ամեն օր Աստծո բարկության տակ են բնակվում Եթե այսպիսի վիճակով քո կյանքդ ավարտես, դու քո հավիտենականության անverջ, անվախճան տարերում Աստծո պատժի տակ եւ դժոխքի աներևակայելի տառապանքներին դատապարտված պիտի չարչարվես։ Հիսուս դրա համար աշխարհ եկավ, լիովին ուղղարար կյանք ապրեց, իր կյանքը որպես մեղքի պատիժ տվավ, որ նրան հավատացողը չկորսվի, այլ հավիտենական կյանք ունենա։ Նրան հավատալու համար կարիք կա, որ դու Աստծո խոսքը լսես, Հիսուսի փրկության ավետիսի հրահանգն ու հրավերին մտիկ տաս։ Մատթեոս 11:28-ի մեջ Հիսուս բոլոր մարդկանց իրենց ի ծնե մեղավոր վիճակում մեղքի գերիներին, ստրուկներին, չարին ու պղծության ստրուկներին հրամայում եւ հրավիրում է ասելով. Ինձ մոտ եկեք բոլոր հոգնածներ եւ բեռնավորվածներ եւ ես ձեզ հանգիստ կտամ։ Ձեր վրա առեք իմ լուծը եւ ինձանից սովորեցեք, որ հեզ եմ ու սրտով խոնար եւ ձեր անձերի համար հանգստություն կգտնեք։ Սա Տիրոջ հրահանգը եւ հրավերն է, թե հոգեվորապես փրկվելու համար, ու թե նաեւ հավատացյալներիս համար մեր առօրյա կյանքում, մեր ճշմարիտ խաղաղություն ու հանգիստ վայելելու համար Սրտի խոնարհությունը, հոգու կոտրվածությունը, մեր մեղքն ու սխալները ընդունելը, դրանց խոստովանելն ու դրանցից ետ դարձիկալը, դրանց մեկ կողմ դնելը հարկավոր նախապայման է։ Աստված հպարտ, ինքնահավան, գոռոզ, իրենց մի բան կարծող մարդկանց չի սիրում, չի փրկում։ Ու եթե մի հավատացյալ նույնիսկ համարձակի գոռոզանալ, հպարտանալ, Տերը նրան կկոտրի, Տերը նրան կդաստիարակի, կխրատի, Տերը նրան կճախճախի, կփշրի ու նրան ուժգին խրատանքի մատնելով խոնարհության դասը դժվար կերպով կսովորեցնի։ Ուստի եթե հավատացյալ ես ու դժվարության միջով ես անցնում, Բեր քո անձդ ու այն կույրի, կաղի, հաշմանդամի, համրի ու մունջի պես Հիսուսի ոտներին առջև գցվիր, խոնարհվիր, բոլոր անձիդ մասին ունեցած քո համարումներդ, դու քո մասին ունեցած համոզումները, փափակներդ Հիսուսի ոտների առաջին ոչնչության պես հողի փոշի նման գետի նփռիր։ Այն ժամանակ պիտի տեսնես, որ Աստծո խոսքը ուղիղ է, որովհետև առաջին Պետրոս 5:5-ից սկսյալ Աստվածաշունչն ասում է. Աստված անպարտավաններին, այսինքն հպարտներին հակառակ է կենում, բայց խոնարհներին շնորհք է տալիս, ու հետո խրատում է. խոնարհեցեք Աստծո հզոր ձեռքի տակ, որ ձեզ ժամանակով, այսինքն ժամանակի ընթացքին բարձրացնի։ Հիսուսի ոտների մոտ գցված հիվանդները, Հիսուսի առաջին խոնարհված, նրա ողորմության հենած, կարդում ենք, որ Հիսուսից բժշկություն ստացան։ Իսկ երկրորդ կետում տեսնենք, թե Հիսուսի ոտների տակ նաև կա նրանից օրհնվածների հիացմունքը եւ Աստծուն բարձրացրած օրհնաբանությունը։ Նայեցեք 31-րդ համարին, ուր կարդում ենք, որ ժողովուրդը բոլոր հիվանդների Հիսուսի ստացած բժշկությունը տեսնելով, ասում է, թե զարմանում էին, տեսնելով համրերին, որ խոսում են, հաշմանդամներին, որ հիմա առողջ են, կաղերին, որ գնում են, կույրերին, որ տեսնում են, եւ այս բոլորը տեսնելով, զարմանալով, Աստծո խոսքն ասում է, թե այդ մարդիկը, այդ ամբողը փառավորեցին Իսրայելի Աստծուն։ Աստծուն փառք տվին, գոհություն մատուցրին, գովաբանություն, փառաբանություն բարձրացրեցին։ Սիրելիներ, Աստված մեզ հավատացյալներիս ու մեր նման շատերին
մեր հոգևոր կուրությունից ազատեց, մեզ իր լույսով լուսավորեց, նա իր ողորմությամբ մեզ վերածնեց, կամ մեր բառերով մեր հոգևոր աչքերը բացավ, նա մեզ մեր հոգևոր հաշմանդամությունից, լիովին մեղքի պղծությունից, դրա ստրկությունից ազատեց։ Մենք հիմա Հիսուսով փրկվածներս այլևս մեղքի գերիները չենք։ Մենք մեղքի չարի պղծության ծառաներն ու ստրուկները չենք։ Մենք պարտադիր չենք, որ մեղք գործենք։ Հավատացյալներս մեղքի բռնության տակ չենք ծառայում։ Մեր Տերը մեղքն ու չարը չի, այլ մեր Տերը Հիսուս Քրիստոս ինքն է։ Մենք մեր փրկությունից առաջ մեղքի ու մահվան գերության տակ էինք։ Ըստ Աստծո խոսքին, մենք օդի իշխանին, այսինքն սատանային, նաև մարմնի ցանկություններին ենք ծառայում, բայց Աստծո հարուստ եւ մեծ ողորմության համեմատ նրա շնորհքով եւ միմիայն նրա շնորհքով հիմա մենք Հիսուսի հավատալու միջոցով Աստծո որդու լույսի թագավորության տակ ենք փոխադրվել։ Նրա ստրուկներն ենք, նրա ծառաներն ու աղախիններն ենք։ Հռոմեացիս 6:6-ի մեջ Աստծո խոսքն ասում է. մեր հին մարդը Հիսուսի հետ խաչվեց, որ մեղքի մարմինը խափանվի, որ այլևս չծառայենք մեղքին։ Կողոսացիս 3:24-ի մեջ Պողոս առաքյալը մեզ բոլոր Հիսուսով փրկվածներիս հիշեցնում է, թե մենք Տեր Հիսուս Քրիստոսին ենք ծառայում։ Առաջին Թեսաղոնիկեցիս 1:9-ի մեջ նա քաջալերում է Թեսաղոնիկեի հավատացյալներին եւ նրանց հիշեցնում է ասելով, որ նրանք կրքերից դեպի Աստծուն դարձան, որպեսզի կենտանի եւ ճշմարիտ Աստծուն ծառայեն։ Հավատացյալներիս համար խիստ կարևոր է ուղիղ կարգավորված աստվածաշնչային դասական աստվածաբանության գիտելիքները։ Մենք պետք ունենք, որ այդպիսի վարդապետություններ սովորենք, կարգավորված վարդապետություն, որովհետև որքան ավելի ուղիղ, որքան ավելի կարգավորված ու դասավորված, որքան ավելի խոր ենք հասկանում Աստծո մեր հանդեպ կատարած ողորմարար շնորհալի սիրալի արարքը, այնքան ավելի բարձրանում է մեր փառաբանությունը, իմաստալի է լինում ու Աստծուն ուղված մեր գովաբանությունը ուղիղ եւ ազդեցիկ է դառնում։ Հիշում եք այն մեղավոր կինը, որ եկավ այն փարիսեցու տանը Հիսուսի համար կարգված հացկերույթին, ուր նա իր հետ մի շատ անուշահոտ յուղի շիշ բերավ եւ Հիսուսի ոտների մոտ եկավ։ Այն յուղով Հիսուսի ոտներն էր օծում ու լաց էր լինում, արտասվում էր եւ իր արցունքներով Հիսուսի ոտներն էր թրջում եւ իր գլխի երկար գիսերով կամ մազերով Հիսուսի ոտներն էր սրբում։ Եվ նաև ասում է, թե նրա ոտներն էր համբուրում։ Մարդիկ այս տեսարանը տեսնելով Հիսուսին մեղադրում էին ու կարծում էին, թե Հիսուս այն կնոջ մեղավոր կյանքից լուր չուներ ու ասում էին, եթե միգուցե նրան ճանաչեր, նա պիտի չթողեր, որ նա այսպես աներ։ Բայց մարդիկ սխալվում էին։ Հիսուս այն կնկան շատ լավ էր ճանաչում։ Հիսուս Աստված լինելով այն կնկա բոլոր անցյալը գիտեր, նրա բոլոր խորհուրդները գիտեր, նրա բոլոր մեղսալի կյանքը գիտեր։ Նա գիտեր, որ այս կինը իր բոլոր մեղքի գիտակցությամբ, խղճահարությամբ, հանցապարտությամբ, խոնարհությամբ, հեզությամբ կոտրված եկել էր Հիսուսի ոտների մոտ էր ընկել եւ այնտեղ իր մեղքերից զղջալով, իր ներումն ու ուղղարարությունը Հիսուսից ստանալով, նրան պաշտում, երկրպագում ու Հիսուսին որպես իր կյանքի Տերն ու Փրկիչն էր տավանում։ Այս կինը Հիսուսին իր սրտի շնորհակալությունը, իր հոգու սերը եւ իր նվիրական գովաբանությունն էր մատուցանում։
Ղուկաս 7:47-ի մեջ Տերը այս կնոջ ակնարկելով այդ տանտեր փարիսեցի Սիմոնին ասեց. ասում եմ քեզ, սրա շատ մեղքերը իրեն թողված կլինեն, որովհետև շատ սիրեց, բայց որին քիչ թողվի, նա քիչ կսիրե։ Ու հետո Հիսուս դարձավ այդ կնոջ եւ ասեց. մեղքերդ թողված լինեն քեզ։ Ինչ երանելի խոսք է, որ մեկը այս լսի Հիսուսի բերնից։ Ինչ էր Հիսուսի այս ասացի իմաստը, թե որովհետև շատ սիրեց, որովհետև սրա մեղքերը շատ թողված կլինեն, բայց որին քիչ թողվի, նա քիչ կսիրե։ Ինչ է այս խոսքի իմաստը։ Նա ուզում էր հասել, թե որքան մենք ավելի ուղիղ, որքան ավելի խոր, որքան ավելի ճշգրիտ հասկանանք մեր մեղավոր վիճակը, Աստծո սրբությունը, մեղքի փրկության, ողորմության, շնորհքի, փրկաբանության վարտապետությունները, այնքան ավելի բարձր եւ իմաստալի կդառնա Աստծուն ուղղած մեր փառաբանությունը։ Եթե քո Աստծուն ու մատուցած փառաբանությունը ծանծաղ է, կարճ է, հարևանցի եւ կեղևային է, դա նշանակում է, որ դու դեռ լավ չես հասկացել, թե ինչպիսի չար, պիղծ մեղավոր էիր եւ որքան ողորմած եւ շնորհալի եղավ Աստված քո հանդեպ։ Դու քո մեղքերի ծանրության ահավորությունը չհասկանալով եւ չանդրադառնալով նաեւ չես անդրադառնում, թե որքան մեծ ողորմածությամբ, որքան հիանալի շնորհքով, որքան մեծ սիրո համեմատ էր, որ Աստված քեզ փրկեց, ու հենց այդ պատճառով էլ քո փառաբանությունը հաճախ քիչ, թեթև ու պակաս է։ Բայց երբ ընդհակառակը հասկանում ես, թե որքան շատ էին քո մեղքերը, ինչպես բացարձակապես անհնար էր քեզ քո արարքներով փրկվել, ու միմիայն փրկվել ես, որովհետև Աստված ողորմեց քեզ, ինքը պատճառեց, որ դու վերստին ծնվես, հավատաս, դարձիկաս, արտարանաս, Աստծուն որտեղ գրվես եւ հավիտենական կյանք ստանաս։ Այն ժամանակ, երբ այս բոլորը անդրադառնաս, դու Հիսուսի ոտների մոտ փռված կզարմանաս, թե ինչու Աստված փրկեց քեզ։ Եվ այդ հիացմունքիդ մեջ ողողված Աստծուն փառք տալուց չես դադարի։ Ջոն Նյութոնը հիանալի շնորհք երգի բառերը գրելով ասում է. հիանալի շնորհք, ինչ քաղցր ես դու, փրկեցիր խեղճն ինձպես, կորսված էի, բերիր ինձ տուն ու կույր, արդ տեսնեմ ես։ Եվ վերջի համարում ասում է. տասնյակ հազար տարիներ վերն, թեև փայլենք պայծառ, Աստծո փառք տալու օրերը ավելի չեն քիչնար։ Մենք հոգևորապես օտարականներ էինք։ Մենք հոգևորապես կորածներ էինք, կույրեր, կաղեր, հաշմանդամներ, համրեր ու խուլեր էինք։ Աստծո խոսքի ճշմարտության լույսի տակ չէինք ապրում, լուսո որդիկ չէինք, այլ խավարի որդիկ էինք։ Աստծո համար չէինք վազում, երկրավոր կյանքի հողատարածքի վրա, հոգևոր հաշմանդամների վրա պես քաշ էինք գալիս։ Աստծո համար համր էինք, մի բառ չէինք կարողանում աղոթք անել։ Աստծո ձայնը չէինք լսում, հոգևորապես խուլ էինք, բայց Աստված իր հոգով մեզ վերածնեց, մեզ հոգևոր տեսություն տվավ, մեզ լուսո որդիկ դարձրեց, մեր բերանում եւ մեր լեզվի վրա նոր երկ դրավ, մեզ իրեն ծառայելու, իրեն համար վազելու պարգև, կոչում եւ կորով տվավ, մեզ իր խոսքը խոսելու ու փրկության ավետիսը բաժնեկցելու
փափակ եւ կարողություն բարգեւեց։ Իր խոսքի միջոցով նրա ձայնն ու կամքը հասկանալու հանճար եւ իմաստություն տվավ։ Եվ դրա համար է որ տասնյակ հազար տարիներ էր որ երկնքում ապրենք որպես պայծառ աստղեր։ Հավիտյանս հավիտենից էլ որ Աստծո ներկայության նրան փառավորենք, դեռ դա բավարար պիտի չլինի նրա մեր հանդեպ ցուցաբերած մեծ ողորմության, հիանալի շնորհքին ու անպատմելու սիրո փառաբանությունը մեր երակումի Աստծուն մատուցանել պատշաճ կերպով։ Երրորդ կետում տեսնում ենք թե Հիսուսի ոտների մոտ Աստծո գթառատությունը եւ նախախնամքը կա։ 33-րդ համարից սկսյալ կարդում ենք թե Տերը իր աշակերտներին իր մոտ կանչելով ասեց. Գութս շարժում է այս ժողովրդի վրա, որովհետև արդեն 3 օր է իմ մոտ են եւ բան չունեն որ ուտեն, եւ նրանց չեմ ուզում սոված ճանապարհ գցել, միգուցե ճանապարհին նվաղեն։ Այս լսելով աշակերտները մի պահ իրար անցան եւ շվարած ու շփոթած Հիսուսին պատասխանեցին ասելով. Որտեղից է մեզ այս անապատումը այնչափ հաց, որ այդքան ժողովուրդ կշտացնենք։ Նկատի առեք, որ այս նույն աշակերտներն էին, որ շատ ոչ առաջ նույն դժվարության առջև մատնված ուրիշ տեղ 5000 տղամարդկանց եւ նրանց հետ կանանց ու երեխաներին Հիսուս 5 նկանակով եւ 2 ցկներով կշտացրել էր եւ 12 կողով էին հավաքել։ Ամեն մեկը իր ուսի վրա մի կողով էր շալակել մինչեւ տուն։ Բայց հիմա նրանք այդ բոլորը մոռացած Հիսուսին նույն հարցն են տալիս, նույն թերահավատությամբ են մոտենում, թե հիմա որտեղից այս անապատ տեղում այս 4000 մարդու համար հաց բերենք, որ դրանց կշտացնենք։ Տերը նրանց միայն մեկ ավելի հարցում հարցրեց եւ ասեց. Քանի հատ հաց ունեք։ Նրանք էլ ասեցին 7 հատ ու մի քանի փոքր ցկներ։ Տերը առաջ անցնելով ժողովրդին հրամայեց որ նստեն, առավ հացերը, ցկնիկները, քոհացավ, կտրեց, տվավ աշակերտներին, աշակերտներն էլ տվին ժողովրդին եւ հիանալին եւ հրաշալին այն է, որ կարդում ենք թե բոլորը կերան եւ կշտացան եւ կտորների ավելացածը 7 զամբյուղ լիքը վեր առին եւ ուտողները 4000 մարդիկ էին կանացից եւ երեխաներից չոք։ Այս բաժնում նախ Հիսուսի գթառատությունն ենք տեսնում։ Նա ժողովրդի հիվանդներին բժշկեց, նրանց ցավերը վեր առավ, նրանց առողջություն պարգևեց, բայց սիրելիներ, այն քաղցած կույրը, որ հիմա տեսնում է, նա տակավին քաղցած է։ Այն սոված կաղը, որ հիմա քայլում է, նա տակավին սոված է։ Ու այն 3 օրերում անապատում Հիսուսի մոտ, Հիսուսի ոտներին ընկած, բժշկված, առողջացած, ազատված 7-8000 ժողովուրդը բոլորն էլ քաղցած են, բոլորն էլ սոված են եւ պատրաստվում են քաղցած ու սոված անապատից դեպի տուն քայլելով վերադառնալ։ Տերն իմանալով նրանց մարդկային սահմանափակությունները, տեղյակ լինելով նրանց մարմնավոր կարիքներից, առօրյա նախնական պետքերից, ասում է. այս ժողովրդին նայելով գութը շարժում է։ Եվ սա նշանակում է թե Տերը ինքը իր անձը նրանց կոշիկների մեջ է դնում։ Նրանց համար հոգատարության պարտականություն է զգում։ Հիսուս այս իր արարքով ուզում է թե ժողովրդին, թե աշակերտներին եւ թե նամանավանդ մեզ այսօր սովորեցնի, որ մեր Աստվածը միմիայն մեծ եւ անհնար հրաշքներ անող Աստված չի։ Դրանց կողքին, դրանց հետ բոլորով մեկտեղ նա նաեւ մեր առօրյայի համար գթառատ Աստված է։ Նա մեր մարմնավոր եւ ամենօրյա կարիքներից տեղյակ է։ Նրա մոտ մեր ամենափոքրիկ եւ ամենաչնչին եւ ամենահասարակ կարծված կարիքները հայտնի են ու նա գթառատությամբ իր գութը մեր վրա շարժվելով է աշխատում։ Երկրորդ մնացորդած 30-րդ գլխի 9-րդ համարի մեջ Աստծո խոսքն ասում է թե Տեր Աստված ողորմած եւ գթած է։ Նեեմիա 9:31-ի մեջ կարդում ենք թե Աստծո ժողովուրդը Աստծուն օրհնապանելով ասում էին.
եւ հետեւյալն էին ասում. Դու գթած ու ողորմած Աստված ես։ Սաղմոս 86:15-ի մեջ Դավիթ Աստծուն ասում է. բայց դու ով Տեր, գթած Աստված ես եւ ողորմած, երկայնամիտ ես եւ հարուստ քաղցրությունով եւ ճշմարտությամբ։ Սաղմոս 111:4-ի մեջ ու նաեւ 145:8-ի մեջ կարդում ենք. Տերը ողորմած ու գթած է։ Սաղմոս 36:7-ի մեջ Աստվածաշունչն ասում է. ինչ պատվական է քո ողորմությունը, ով Աստված, որ մարդկանց որդիքը քո թևերի շուքի տակ են բնակվում, այսինքն քո գթառատության, խնամարարության հովանի տակ են ապրում։ Ղուկաս 1:78-ի մեջ Հովանես Մկրտչի հայրը Զաքարիան Աստծո գթած ողորմությունը հիշելով էր աղոթում եւ Աստծուն իր որդի Հովանեսի համար մարգարեություն կատարում։ Տեր Հիսուս ժողովրդի որպիսությունից տեղյակ լինելով, նրանց սոված ու քաղցած լինելու համար իր գութը այս խեղճ ժողովրդի վրա շարժվեց։ Սաղմոս 103-ի մեջ 13-րդ համարում կարդում ենք. Ինչպես որ մի հայր կգթա իր որդիներին, այնպես գթած է Տերը իրենից վախեցողներին, որովհետև նա գիտե մեր կազմվածքը, հիշում է, որ մենք հող ենք։ Տերն իմանում է, որ ես ու դու ու ամեն մարդ հացի, ջրի, ուտելիքի, հագվելիքի, կյանքի նախնական պիտույքների կարիքը ունենք։ Առանց դրանց մեր կյանքում մենք չենք կարող գոյատևել։ Սիրելիներ, պետությունը չի մեր կյանքի պիտույքները մեզ հոգացողը։ Պետությունը Աստծո ձեռքի մեջ գործիք է, բայց ոչ վերջնական ակն ու աղբյուրը։ Դա ուղիղ չի, որ մարդիկ իրենց հույսը տնեն պետության վրա, որ պետությունը իրենց հոգ տանի։ Մեր հոգատարը բոլոր միջոցներով, լինի դա պետության միջոցով, լինի դա աշխատանքի միջոցով, լինի դա հանգստյան կոչված թոշակի միջոցով, տարբեր միջոցներով։ Աստված է մեր ակն ու աղբյուրը, մեր կյանքի տվողը, մեր վրա իր գութը շարժողը, ոչ թե պետությունը։ Մատթեոս 6:31-ից սկսյալ Տերն ասեց. հոգս մի անեք, թե ինչ պիտի ուտեք, կամ ինչ պիտի խմեք, կամ ինչ պիտի հագնեք, ինչու։ Չի ասում անհոգ եղեք, անխելք բաներ արեք, ոչ, ասում է հոգս մի արեք։ Հոգատարություն պիտի անենք, բայց հոգս չենք անելու։ Ինչու։ Որովհետև այս բոլորը, այսինքն ուտելը, խմելը, նախնական բաները հեթանոսներն են խնդրում։ Հեթանոսների մտահոգությունն է, ոչ Աստծո զավակների մտահոգությունը։ Ինչու։ Որովհետև ձեր երկնավոր հայրը գիտե, որ այդ ամենը պետք են ձեզ։ Մեր հայրը իմանում է մենք ինչ կարիք ունենք։ Մեր հայրը բոլոր բաների Տերն ու Տիրականն է։ Մեր հայրը գթած եւ ողորմած է։ Եվ մեր պետք եղածը ժամանակին մեզ տալիս է։ Տերը այս մարդկանց քաղցածությունից տեղյակ լինելով իր գութը նրանց վրա շարժեց եւ ասեց. սրանք բան չունեն որ ուտեն, չեմ ուզում նրանց սոված ճամփա տնել, միգուցե ճամփին նվաղվեն։ Նկատի առեք Հիսուսի արտահայտության մեջ այս մի քանի նախադասությունները, բան չունեն որ ուտեն, չեմ ուզում նրանց սոված ճամփա տնել, միգուցե նվաղեն։ Ու դրանից հետո նա հառաջ անցավ, հրաշքով այն հազարավոր սոված մարդկանց 7 հացով ու մի քանի ձկով կերակրեց, կշտացրեց։ Եվ այս արարքը, այս Տիրոջ արտահայտությունը, Տիրոջ գթառատության հետ միատեղ նաև աստվածային նախախնամությունն է ցուցաբերում։ Սիրելիներ, Տերը ոչ թե միայն մեր ամենօրյա կարիքներից տեղյակ է,
Այլ Տերը մեր բարօրությունը փափակելով մեզ իր բարի եւ շարունակական խնամքի եւ խնամարարության ենթական է դարձնում։ Նա հայթայթում է մեր բոլոր շարունակական ամենօրյա պետքերը, հոգևոր, մարմնավոր, զգացական եւ բոլոր կյանքի պետքերը։ Բոլոր ճանապարհներով, տարբեր միջոցներով, տարբեր պատճառանքներով։ Դավիթը Սաղմոս 37:25-ի մեջ ասում է. Երեխա էի ու ծերացա եւ չտեսա ուղարարին երեսից թողված եւ ոչ նրա զավկին, որ հաց մուրա։ Ինչու՞։ Որովհետեւ Սաղմոս 52-ի մեջ առաջին համարում կարդում ենք, թե Աստծո ողորմությունը կամ Աստծո գթությունը ամեն օր կա։ Ամեն օր։ Ամեն օր մենք Աստծո գթառատության եւ նախախնամանքի ենթականերն ենք։ Ամեն օր Աստված իր բոլոր զավակներին հայթայթում է։ Նրա հոգացությունը շարունակական է։ Նրա խնամարարությունը հավատարմաբար անփոփոխ է։ Ամեն օր մեր կարիքները մեզ տալիս է։ Սրա հիման վրա է, որ Տերը իր աշակերտներին ու ինչպես նաև մեզ աղոթել սովորեցնելով տիրունական աղոթքի մեջ ուսուցանեց եւ ասեց, որ մենք Աստծուց խնդրելու էինք ամեն օրվա հացը այսօր էլ մեզ դուր։ Այս խնդրանքը մեր եւ Աստծո միջև մտերմիկ, մտերիմ, մոտիկ քաղցր հարաբերության աղոթք է։ Աստված սիրում է, որ մենք իրենից կախյալ լինենք, մենք իրենից ուզենք մեր հացը։ Եվ Աստված մեր ամենօրյա կարիքները իր նախախնամությամբ տալիս է մեզ։ Աստված ոչ թե միայն մեզ ստեղծեց եւ ոչ թե միայն մեզ փրկեց, նա մեզ մեր հալին չթողեց, որ հիմա մենք գնանք մեր գլխի ճարին նայենք։ Ոչ, Աստված ամեն օր, ամեն ժամ, ամեն վայրկյան, ամեն տեղ, ամեն պարագայի տակ, բոլոր կացությունների ընթացքում մեզ հետ է։ Իր զավակների համար կատարյալ, սուրբ, գթառատ, խնամող, այն էլ նախապես խնամող հայրն է։ Մեր Աստվածը ամենալավ հայրն է ու մենք որևէ կարիքի առջև որ գտնվենք, հարկ է որ մենք հավատքով մեր երկնավոր Հորը դիմենք, նրա կամքը փնտրենք, մեր կարիքները նրան հայտնենք, նրան հենվենք եւ ինչ էլ որ մեզ տա, դրանով բավականանանք, կամ նույնիսկ եթե մեզ չտա էլ, մենք դրա համար նրան փառք տանք եւ նրան վստահենք, որ ուրիշ միջոցով պիտի հայթայթի։ Երկրորդ Կորինթացիս 1:3-ի մեջ Պողոս առաքյալը Աստծուն օրհնաբանելով ասում է. օրհնյալ լինի Աստված եւ մեր Տեր Հիսուս Քրիստոսի հայրը, գթությունների հայրը, ամեն մխիթարության Աստվածը։ Նկատի առեք, որ Աստված բազումս, կրկնակի, հոգնակի, բազմապատիկ գթությունների հայրն է։ Եվ նա նաև այդ իր շարունակական բազմապատիկ գթություններով մեզ իր նախախնամությամբ հոգատար է, մխիթարող է, այսինքն զորակցող է, գոտեպնդող է, մեզ մեր փրկության նպատակի համար կահավորող, հայթայթող եւ գործածող հայրն է։ Դրա համար մենք էլ որպես այս հոր որդիկ ոչ թե միայն նրա գթությունը եւ նախախնամքը պետք է վայելենք, այլ վայելելու հետ միատեղ նրանից գթառած լինելը ընտորինակելով մեր երկնավոր Հոր պես նրա արժանապատիվ որպես զավակներ մենք էլ գթառատությամբ վարվելու ենք։ Կողոսացիս 3:12-ի մեջ կարդում ենք. ուրեմն հագեք ինչպես Աստծո ընտրվածներ, սուրբեր, սիրելիներ, ողորմասիրտ գթացություն, քաղցրություն, խոնարհություն, հեզություն, երկայնմտություն։ Այսպիսով մենք պիտի կարողանանք ընդօրինակել մեր երկնավոր Հոր գթառատությունը, երբ մենք էլ մեր կարգին գանք ու հանդիպենք տկարին, չունևորին, տառապյալին, չարչարվածին, որբին, սովածին, ծարավին, ցավագարին, սիրելին կորցրածին, սրտաբեկին, վշտացածին, Առաջի Հովանու 3:17-ի մեջ ասում է. ով որ այս աշխարհի ապրանք ունենա եւ տեսնե իր եղբայրը կարոտ մի բանի եւ իր գութը փակե նրանից, ինչպես Աստծո սերը բնակված պիտի լինի նրանում, որդյակներ, չսիրենք խոսքով ու լեզվով, այլ գործով եւ ճշմարտությամբ։ Որովհետեւ Հիսուսի ոտների մոտ կա գթառատություն եւ Աստծո նախախնամքը
Եվ մենք մեր գթառատությամբ դրանց մեր ու մարդկանց կյանքում գործադրության բերող Աստծո ձեռքերի մեջ գործածվող միջոցներն ու գործիքներն ենք ընկած Հիսուսի ոտների առաջին։ Թող Տերը այս մեր յուրաքանչյուրիս բաժինը անի իր անունի փառքի համար։ Ամեն։ Աղոթենք։ Երկնավոր Հայր, քեզ սրտից խորքից փառք ենք տալիս այս հիանալի խոսքիդ համար։ Շնորհակալ ենք Տեր, որ մենք ընկանք քո ոտների մոտ եւ այնտեղ գտանք մեր հոգեվոր փրկությունը։ Նաեւ քո ոտների մոտ գտնում ենք մեր շարունակական մաքրագործությունը։ Նաև քո ոտների մոտ գտնում ենք մեր առօրյա կյանքի գթառատությունը, որ վայելում ենք քեզանից։ Քո նախախնամքդ, ով Տեր մեր թագավորը, քո պատվանդանի տակ, քո ծառաներդ ու աղախիններդ կանգնած ենք, որպես դու մեր հայրը, ով Աստված, ով Սուրբ Օգի Տեր, մեր փրկության գրավը, ով Տեր Հիսուս, մեր սիրելին, մեր փրկիչն ու մեր թագավորը։ Փառք քեզ, երրակումի Աստծույթ, աղաչում ենք, որ մենք այս քո ոտների մոտից ուրիշ տեղ չունենք գնալու, որ այնտեղ մնանք, այնտեղ մենք սովորենք, այնտեղ քեզանից լսենք, այնտեղ քեզ փառաբանենք, այնտեղ քեզանից օրհնակենք եւ ճիշտ քո նման կյանքեր ապրենք։ Փառքը, պատիվը հիմա եւ հավիտյանս միմիայն քեզ է վայել, Տեր, մեր երրակ ու մի Աստված։ Ամեն։